Մեզ ոչ մեկ չի կարա ասի, հա, ի՞նչ եք բանակցում։ Ասում եմ, ինչ որ պետք է անել, բանակցում ենք։ Ինչ որ պետք է անել, բանակցում ենք։ Բանա, հա, ի՞նչ եք բանակցում։ Հա, ինչ որ պետք է անել, բանակցում ենք։ Եվ թող մեզ ոչ մեկ չասի, հա, ի՞նչ եք բանակցում, ինչ որ պետք է անել, բանակցում ենք։ Հա, ինչ որ պետք է անել, բանակցում ենք։